որ ինքը ասում է լավ կլինի, ինքը պիտի բացատրել ում համար լավ կլինի, իհարկե Ռուսաստանի համար լավ կլինի, բայց ես չեմ կարծում, որ Արցախի համար լավ կլինի, դա Հայաստանի համար լավ կլինի, որովհետև ուզում եմ հիշեցնել, որ համանախագահ երկրներից միակ երկիրը, որ զենք է վաճառում հակամարտության կողմերին, դա Ռուսաստանն է, և լինելով Հայաստանի դաշնակիցը զենք է վաճառում իր դաշնակցի թշնամու, նման բան համաշխարհային պատմության մեջ չլսված բան է, բնականաբար հաստատ մեր համար լավ չէ լինի, հաշվառնելով, որ Ադրբեջանի ազդեցությունը Ռուսաստանի վրա մեծ է և գնալով մեծանում է, հատկապես օգոստոսի 8-ի օրինակ Ալիև, Ռոհանի, Պուտին հանդիպումից Բաքվից հետո և երկարգծի շուրջ վերջնական համաձայնություն գալ, այսինքն Իրան, Ռուսաստան, Եվրոպա, այսինքն Իրան, Ադրբեջան, Ռուսաստան, Եվրոպա այդպեսի։ Այնպես որ մեզ համար լավ է ոչ միայն այս հարցում, այլ ընդհանրապես ինչքան լինեն շատ ասած խաղացողներ և ունենան հակասություններ, այնքան լավ է մեզ համար, որովհետև մենք այդ հակասությունների վրա կարող ենք ինչ-որ հավասարատշտություն պահել և ճիշտ քաղաքականության դեպքում հասնել ինչ-որ դրական արդյունքի, քան երբ որ մի երկիրը վերցնում է իր ձեռքը և այդ երկիրը բնականաբար առաջ համողում իր շահերը, այդտեղ արդեն կախում ունի, թե ինչքանով տվյալ երկրի շահերը կոյտ համապատասխանի, դե մենք էլ հայ ենք, իսկ այի բախտը հիմնականում չի բերում, ինչպես որ չի համապատասխանում։